Եթերում Պաշտպանության նախարարության զինուժեր ուստացրագիրն է, բարև ձեզ։ Այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Հայ-ռուսական միացյալ խմբավորումն իրականություն է։ Վիգեն Սարգսյանն ու Սերգեյ Շոյգուն ստորագրել են համապատասխան համաձայնագիրը։ Դեպի դիրքեր։ Զորամասի անձնակազմը նախապատրաստվում է մարտական հերթափոխի։ Զինված ուժերի ռազմաբժշկական ծառայությունը համալրվել է բուժ սարքավորումներով և բժշկական պարագաներով։ Խաղաղություն պահպանելը որպես առաքելություն։ Խաղաղապահ ծառայության առանձնահատկությունները զինուժի օբյեկտիվում։ Այժմ այս և մյուս թեմաների մասին առավել մանրամասն։ Այսպես, այս շաբաթ պաշտոնական այցով Ռուսաստանի Դաշնությունում էր գտնվում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը։ Ինչու Ռուսաստան։ Այն պարզ պատճառով, որ Ռուսաստան Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է, որի հետ ռազմական համագործակցությունը գտնվում է ամենաբարձր մակարդակի վրա։ Ինչու սկզբում Ռոստով։ Այն պարզ պատճառով, որ այդ քաղաքից է ղեկավարվում Ռուսաստանի հարավային ռազմական օկրուգը, որի կազմի մեջ է մտնում նաև Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմաբազան։ Այսի օրակարգը գերհագեցած է, բայց առաջինը նախարար Սարգսյան արգանքի տուրք է մատուցում անկախ Հայաստանի զինված ուժերի ձևավորման և կայացման գործում մեծ դերակատարություն ունեցած գեներալ լեյտենանտ Հրաչ Անդրեասյանի և գեներալ գնդապետ Լև Շուստկոյի հիշատակին։ Ծաղիկներ նրանց ուշատախտակների մոտ, այնուհետև զրույց գեներալներ Անդրեասյանի և Շուստկոյի այրիների հետ։ Ուկրասովը я знаю, конечно, он один из основоположников разведки нашей. Разведки, да. Я сделала вам надпись. Мы это и знали, такой сокращенный вариант, да? Я редактор. А делал Гукасов, да, книгу? Да. Ռոստովը հայրենական մեծ պատերազմի ընթացքում երկու անգամ է հայտնվել գերմանական բանակի վերահսկողության տակ։ Քաղաքներ խուժելու առաջին իսկ օրվանից ֆաշիստները անմարդկային պատրիճ գործողություններ են իրականացրել։ Գնդակը առելով բնակիչներին սպանված մեկ գերմանացի զինվորականի դիմաց 10-ից մինչև 90 հարաբերակցությամբ, կախված սպանվածի կոչումից։ Քաղաքը վերածվել է ավերակների և միայն պատերազմի ավարտից երկար տարիներ անց հաջողվել է վերացնել դրա հետևանքները։ Նոյեմբերի 28-ի առավոտյան հայկական պատվիրակությունը պաշտպանության նախարարի գլխավորությամբ և հարավային ռազմական օկրուգի ղեկավարության ուղեկցությամբ հարգանքի տուրք է մատուցում արյունալի մարտերի ընթացքում ընկած զինվորների հիշատակին։ Հայ-ռուսական հարաբերությունները գտնվում են ամենաբարձր մակարդակի վրա, բայց նույնիսկ այդ պարագայում էլ առկա է համագործակցության ռեսուրս, որն իրացնել է պետք։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարին բնականաբար հետաքրքրում է նախև առաջ ռազմական համագործակցությունը։ Ռոստովում է գտնվում ռուսական ուղղաթիռաշինության հսկան Ռոսֆերտոլը։ Նախարարն այցելում է գործարան, բայց նկարահանումներ իրականացնել այստեղ արգելված է։ Գործարանում ամեն ինչ գաղտնի է։ Հարաբերությունների խորացման թեման նաև Ռոստովի նահանգապետ Վասիլի Գոլուբևի հետ հանդիպման առանցքում է։ Կողմերը համակարծիք են, որ կարելի է և պետք է առաջարկվել բացահայտելով համագործակցության նոր հնարավորություններ։ Հաջորդ կանգառը հարավային ռազմական օկրուգի շտաբում է։ Նախարար Սարգսյանին այստեղ ծանոթացնում են օկրուգի ղեկավարման և կառավարման համակարգի հետ, որը հնարավորություն է տալիս իրական ժամանակում անմիջական կապի մեջ մտնել զորքերի և դրանց հրամանատարության հետ, նախանշել հնարավոր վտանգները, վերլուծել լրատվական հոսքերը և այլն։ Գերբարդ համակարգ, որն ամփոխարինելի է ահռելի ծավալ ունեցող հարավային ռազմական օկրուգի կառավարման գործում։ Նույն օրը երեկոյան արդեն Մոսկվայում Հայաստանի դեսպանատանը ընդունելություն էր կազմակերպվել, որին մասնակցում էին ռուսական օրենսդիր և գործադիր իշխանության ներկայացուցիչներ, քաղաքական վերլուծաբաններ, բարձրաստիճան զինվորականներ, հայկական կարուսների ղեկավարներ և այլն։ Որպես պաշտպանության նախարար, սա իմ առաջին արտասահմանյան այցն է և հաշվի առնելով մեր ռազմավարական դաշնակցային հարաբերությունները, օրինաչափ է, որ այն կայանում է հենց Ռուսաստանի Դաշնությունում։ Հայաստանում հայ-ռուսական փոխգործակցությունը միանշանակ դրական են վերաբերում, ընդ որում ոչ միայն քաղաքական հարթությունում։ Նախարարի ողջույնի խոսքին հետևում է հետաքրքիր քննարկում, ինչպես ներհայաստանյան, այնպես էլ հայ-ռուսական և տարածաշրջանային թեմաներով։ Հաջորդ օրն առավոտյան հայկական պատվիրակությունը արգանքի տուրք է մատուցում հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակին։ Հայաստանն այդ պատերազմին տվել է իր լավագույն որդիներին, ռազմաճակատ ուղարկելով 300 000 զինվորականի, որոնց միացել են ևս 300 000 հայեր խորհրդային միության այլ հանրապետություններից և Սփյուռքից։ Հայաստանն իր ահռելի ներդրումն է ունեցել հաղթանակի գործում և պատահական չէ, որ հայրենական մեծ պատերազմի կենտրոնական թանգարանում թանգարանավարը պարբերաբար հայկական անուններ է տալիս մարդկանց, որոնք իդիվս այլոց կերտել են հաղթանակը։ Իդեպ այցի օրերին լրանում էր հայրենականի հաղթանակը կրած հանճարեղ զորահրամանատարներից մեկի, Մարշալ Բաղրամյանի ծննդյան 119-ամյակը, և Վիգեն Սարգսյանը չէր կարող բաստողնել առիթը մեր ժողովրդի լավագույն որդիներից մեկին հարգանքի տուրք մատուցելու համար։
Իսկ այդ ընթացքում Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի ռազմական ակադեմիան պատրաստում էին Հայաստանի պաշտպանության նախարարի այցելության։ Ակադեմիան համարվում է զինվորական բարձրակարգ մասնագետների պատրաստման մոլորակի ամենահեղինակավոր դարպնոցներից մեկը։ Նախարար Սարգսյանի դասախոսությանը ներկա է 400 այդպիսի սպա թեմաները՝ հայոց բանակի կազմավորում և անցած ուղի, Արցախա-ադրբեջանական հակամարտություն, տարածաշրջանային զարգացումներ և այդ համատեքստում մարտահրավերներ, որոնց դիմակայելու համար միասնական ջանքեր են պետք։ Այս տարի երկու անգամ, մեկ անգամ Սանկտպետերբուրգում, իսկ մինչև այդ Վիեննայում Մինսկի խմբի ներկայացուցիչների հետ ձեռք էին բերվել պարտադիր պարտավորություններ խաղաղ բանակցությունների ճանապարհով կարգավորման վերաբերյալ։ Մինչդեռ այդ պայմանավորվածությունները մնացին թղթի վրա, ադրբեջանական կողմի համար մշտապես իհայտ են գալիս պատրվակներ դրանք չիրականացնելու համար։ Հավարտին հարցեր նախարարին, այդ թվում նաև այն մասին, թե ինչպես կարող է քաղաքացիական նախարար այդքան խորը գիտելիքներ ունենալ բավական բարդ պաշտպանական թեմաների մասին։ Ռազմաքաղաքական լեզուն ինձ համար բավականին նոր է, հաշվի առնելով, որ ընդամենը երկու ամիս է, ինչ ստանձնել եմ այս պաշտոնը։ Ինչ վերաբերում է կրթությանս, ապա Երևանի պետական համալսարանից բացի ավարտել եմ նաև Ռուսաստանի նախագահի նախընտրել Սանկտպետերբուրգի քաղաքացիական ծառայության հյուսիսարևմտյան ակադեմիան, պետական կառավարում և տեղական ինքնակառավարում մասնագիտությամբ և անձնակազմի կառավարում մասնագիտացմամբ, որից հետո ավարտել եմ Թավցի և Հարվարդի համալսարանները, որտեղ հիմնական մասնագիտացումս եղել է միջազգային իրավունքը և միջազգային հարաբերությունները, սակայն կարծում եմ ծառայությունս պաշտպանության նախարարությունում անշուշտ օգնել է ինձ։ Երեկոյան Մոսկվայի հայկական եկեղեցական համալիրում ևս մեկ հանդիպում էր արդեն հայ զինվորականների և կուրսանտների հետ։ Սկզբում մոմավարություն և միասնական աղոթք, հետո անմիջական քննարկում ամենատարբեր խնդիրների շուրջ, վերջում էլ համատեղ լուսանկար։ Հաջորդ օրվա հագեցած օրակարգն սկսվում է Բելարուսի պաշտոնակցի հետ հանդիպմամբ։ Երկողմ համագործակցությանը վերաբերող թեմաների քննարկումից հետո ստորագրվում է երկու պետությունների պաշտպանական գերատեսչությունների 2017 թվականի համագործակցության ծրագիրը։ Քիչ ավելի ուշ մոսկովյան այցի առանցքային կետերից մեկն է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի միացյալ խմբավորման մասին համաձայնագրի ստորագրումը։ Այն ստորագրվում է Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարների հանդիպման ավարտին, որի առանցքում բնականաբար երկկողմ ռազմական համագործակցության հետ կապված թեմաներն են։ Միացյալ խմբավորման ջանքեր ուղղվելու են Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության անվտանգության ապահովմանը։ Տվյալ զորախմբի մեջ մտնում են այն բոլոր ուժերի և միջոցները, որը անհրաժեշտ է ժամանակակից օպերացիաներ և մարտեր վարելու համար։ Համազորային ստորաբաժանումներ և զորամասեր, տանկային, հրթիռային զորքերի և այլ զորատեսակների, որը անհրաժեշտ է ժամանակակից պայմաններում օպտիմալ և արդյունավետ մարտ վարելու համար։ Մոսկվայում նաև ԱՊՀ պաշտպանության նախարարների խորհրդի 71-րդ նիստեր, որին մասնակցեց նաև Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Նիստի թեմաները՝ կառույցի շրջանակում և ամենատարբեր ոլորտների վերաբերող խնդիրների քննարկում և իհարկե նախարարական համատեղ լուսանկար, որը բավական ուշագրավ հանրային քննարկումների առիթ դարձավ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարի փոքրիչ նեղացած տեսքի և հայաստանցի պաշտոնակցից զգուշավոր հեռավորության վրա կանգնելու համար։ Գևորգ Ալթունյան, Զինուժ։ Այցի վերջին օրը Երևան վերադառնալուց առաջ պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը հանդիպել է նաև Ռուսաստանի Դաշնության արդյունաբերության և առևտրի նախարար Դենիս Մանտուրովին։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են ռազմական արդյունաբերության ոլորտում երկկողմ և բազմակողմ ձևաչափով փոխգործակցության զարգացման առնչվող օրակարգային հարցեր։ Շաբաթվա լրահոսի մյուս հատվածը մեկ տեսաշարով։ Դեկտեմբերի 1-ից 2-ը աշխատանքային այցով Երևանում էր Լիտվայի Հանրապետության ազգային պաշտպանության նախարարության միջազգային հարաբերությունների և գործողությունների վարչության պետ Կարոլիս Ալեքսեյի գլխավորած պատվիրակությունը։ Այցի ընթացքում կայացել է Կարոլիս Ալեքսեյի հանդիպումը պաշտպանության նախարարության պաշտպանական քաղաքականության վարչության պետ Լևոն Այվազյանի հետ։ Ստորագրվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության և Լիտվայի Հանրապետության ազգային պաշտպանության նախարարության միջև ռազմական համագործակցության 2017 թվականի ծրագիրը։ Դեկտեմբերի 2-ին էլ Լիտվական պատվիրակությանը և Հայաստանի Հանրապետությունում Լիտվայի արտակարգ և լիազոր դեսպան Էրիկաս Պետրիկասին ընդունել է պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Հանդիպան ընթացքում կողմերն անդրադարձել են հայ-լիտվական պաշտպանական համագործակցության ոլորտում երկկողմ հետաքրքրություն ներկայացնող, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցերի։
Ուսումնական կիսամյակի առաջիկա ամփոփիչ ստուգումներին ընդառաջ պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է քննող հանձնաժողովների հրահանգավորում։ Այն անցկացրել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ-լեյտենանտ Հայկազ Բաղմանյանը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալը հանձնաժողովների անդամներին հորդորել է լինել հետևողական, ստուգումների ընթացքում խստագույնս հետևել պաշտպանության նախարարի և գլխավոր շտաբի պետի հրամաններին և ցուցումներին։ ՆԱՏՕ-ի պաշտպանական կրթության զարգացման ծրագրերի և պաշտպանության նախարարության ընթացիկ տարվա համագործակցության միջոցառումների շրջանակում այս շաբաթ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում են հյուրընկալվել Կանադայի զինված ուժերի պաշտոնաթող գեներալ Էրնեստ Բենոն և Չեխիայի ազգային պաշտպանական համալսարանի ռազմական առաջնորդության ամբիոնի պետ Իվո Պիկները։ Հյուրերը հրամանատարաշտաբային ֆակուլտետի ունկնդիրների և որակավորման բարձրացման դասընթացներ անցնող հայ սպաների համար դասախոսություններ են կարդացել հրամանատարում առաջադրանքով և առաջնորդության հայեցակարգը թեմաների վերաբերյալ։ This is my fourth or fifth visit to Armenia. Սա իմ 4-րդ թե 5-րդ այցելությունն է Հայաստան, եւ ես առրելի առաջընթաց եմ տեսնում։ Անչափ տպավորված եմ։ Ունկնդիրները նպատակասլաց են, խելացի եւ մեծ ձգտում ունեն բարելավելու իրենց կրթական մակարդակը։ Այցի շրջանակում փորձագիտական խմբի անդամները հանդիպել են նաև համալսարանի հրամանատարաշտաբային ֆակուլտետի եւ սպաների որակավորման բարձրացման կենտրոնի ղեկավար ու դասախոսական կազմի հետ։ Մեկական միլիոն դրամ ֆինանսական աջակցություն է ցուցաբերվել 2016 թվականին հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված 126 զինծառայողների հարազատներին։ Այդ օրինակ բարեգործական նախաձեռնությամբ է հանդես եկել երկրապա կամավորականների միության անդամ գործարար Վահե Բադալյանը։ Ձեր խորտիները, ձեր զավակները մահացել են մեր երազած, մեր բոլորիս երազած Հայաստանի համար։ Ես վստահ եմ, որ մենք միոտ կհասնենք ու կկերտենք մեր երազած Հայաստանը։ Նոյեմբերի 30-ին Հայաստան վերադարձավ Լիբանանի Հանրապետությունում մարդասիրական խաղաղարար առաքելություն իրականացրած հայկական խաղաղապահ բրիգադի 4-րդ զորախումբը։ Անցած 6 ամիսների ընթացքում զորախմբի զինծառայողներն ապահովվել են միջազգային անվտանգության աջակցության կոալիցիոն ուժերի Շամա ռազմաբազայի անվտանգությունը։ Առաքելության արդյունքները բարձր գնահատականի են արժանացել միջազգային կոալիցիոն ուժերի ղեկավար կազմի կողմից։ Հեշտ չի եղել, եղել են դժվարություններ, զինծառայողները ունեցել են անկում գիշերներ, բայց այդ ամեն ինչը խոչընդոտ չեն հանդիսացել։ Այս շաբաթ մեր նկարանու խմբերից մեկը եղել է 3-րդ բանակային զորամիավորմանը ենթակա զորամասերից մեկում, արձանագրելով անձնակազմի տեսական և գործնական պալապմունքների առանձնահատուկ դրվագները։ Նշենք նաև, որ անձնակազմը ներգրավված է մարտական հերթապահության մեջ, ապահովելով Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտու անվտանգությունը։ Մարտական հերթապահությունում ներգրավված տղաներն ասում են, որ պարբերական հրահանգավորումները, տեսական պարապմունքները, մարտական հերթապահության ավանում անցկացվող գործնական դասաժամերը բավական չեն, որպեսզի զինվորը աներկյուղ կանգնի մարտական դիրքում հակառակորդին դեմ հանդիման։ Այս ամենից բացի անհրաժեշտ են կամային բարձր հատկանիշներ։ Ամեն մարդ չէ, որ կարող է կատարել մարտական հերթապահություն։ Տղամարդը մարտական դիրքեր բարձրանալուց առաջ պետք է լինի շատ խիզախ, համարձակ և կապչունի նրա ֆիզիկական ուժը, առավել կարևոր է, թե ինքը հոգեպես ինչպես է մոտիկանում իր առջև դրված ծանր պարտականություններին։ Սրտի, մթին, ամեն եղանակի մեր զինվորները տանում են այդ ծառայությունը։ Պետք է հոգեպես դու կարողանաս քո մեջ պատրաստ լինել, որպեսզի քո 14 օրյա ծառայությունը կատարես բարեխղճորեն, որտեղ հայրենիքի պաշտպանությունը սուրբ գործ է։ Վաշտի հրամանատարը մարտական հերթապահությունում ներգրավված անձնակազմին նախտեսականորեն բացատրում է զենքի հետ վարվելիս, հակառակորդի հետ անմիջական շփման պայմաններում անվտանգության կանոնները։ Սրանք դասեր են, որ անցկացվում են յուրաքանչյուր հերթապահից առաջ, անկախ նրանից անձնակազմը երբևէ իրականացրել է մարտական հերթապահություն, թե ոչ։ Մինչ զինծառայողները կտեղափոխվեն մարտական հերթապահության ավան, հետևեցին կականանետորտների գործնական պալապմունքներին։ Ականանետի հրամանատարն եմ, իմ խնդիրն է, որ կարողանամ իմ հաշվարկով մարտական խնդիրը կատարել ժամանակին և ճիշտ։ Պարապմունքների ընթացքում կատարելա գործում են մարտական գործողությունների ժամանակ մեզ շատ անհրաժեշտ ժամանակը, ինչքան կար ժամանակում կարելի է կատարել մարտական խնդիրը։ Կատարում ենք կրակի կառավարում, վերեցինք ականատները մարտական վիճակի, տվեցինք հիմնական ուղղություն։ Ականանետի յուրաքանչյուր հաշվարկի հրամանատարը պետք է քաշտիրապետի ֆունկցիոնալ պարտականություններին և կարևոր այն է, որ յուրաքանչյուր հաշվարկի համար կատարի հենց իր գործը։ Տվել պայն փորձում եմ որոշել պայմանական հակառակորդի
նշանակելի տեղագրական տվյալները, որը պետք է փոխանցվի ակնհայտերին ճիշտ կարգելու համար։ 2015 թվականի ամռանը տեղափոխվեցի երկրորդ ակնհայտային մարտկոց եւ ինձ վստահեց մարտկոցի հաշվակողի պաշտոնը, որը իմ կարծիքով կատարել եմ պատվով 2016 թվականի գարնանային ճամբարային հավաքների ժամանակ Վաղեմն ուսումնական կենտրոնում 3-րդ բանակային կորպուսում մասնագիտական մրցումներում զբաղեցել եմ առաջին օրինակ։ Կրկին մարտական հերթափոխին պատրաստվող անձնակազմն է։ Ուսումնական այս ավանում ամեն ինչ մոտեցված է իրական պայմաններին։ Հենակետեր բարձրանալուց առաջ հենց այստեղ են տղաների վերջին դասերը։ Յուրաքանչյուր անգամ, երբ որ մեր ժամանակ նա գալիս բարձրանալ մարտական հերթափոխության, ամեն անգամ մենք գալիս ենք մարտական ավան եւ ամեն անգամ նորից լսում ենք անվտանգության կանոնների վերաբերյալ։ Զենքի լիցքավորման եւ լիցքաթափման անվտանգության կանոններ, դիտորդի հերթափոխ, հրամաբջջում դիրքավորման եղանակներ եւ այլն։ Թեմաների ոչ ամբողջական ցանկ, որոնց այստեղ անդրադառնում է փորձառու սպան, հրահանգավորելով ինչպես նաեւ ոգեշնչելով ենթակա անձնակազմին։ Եվ ահա հերթափոխի օրն է։ Խրոխտ կեցվածքով շարահարապարակում շարված անձնակազմը հրամանատարական կազմի եւ հոգեոր սպասավորի ներկայությամբ երթվում է հանուն իրենց եւ համայն Հայաստանի ապագայի անսասան պահել սահմանը։ Ժողովրդի կողմից ինձ վստահված պետական սահմանի մարտական դիրքը Պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար։ Մարտավորվում եմ ցեփորեն կրել։ Հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը։ Լինելս գոյ եւ քիզա։ Պատվով կատարել որդիական մարդկը։ Հայրենիքիս։ Եկեղեցուս, ընտանիքիս, ծնողներիս, զինակից ընկերներիս, ժամանատարներիս սերը, արդանքն ու պատիվ հաստատելու համար, Աստծօրնությամբ, հզոր հավատքով, Միշտ պատրաստ եմ մարդին։ Անոնիմ։ Հետ։ Եվ համայն Հայաստանի ապագայի։ Երթում եմ։ Հայ վիրավոր հերոսների հիմնադրամի եւ ամերիկահայ բժիշկ Ջոն Ներսիսյանի ջանքերով, ինչպես նաեւ Հայաստանի զարգացման նախաձեռնությունների բարեգործական հիմնադրամի տեխնիկական աջակցությամբ, օրերս զինված ուժերի ռազմաբժշկական ծառայությունը համալրվել է բուժ սարքավորումների եւ բժշկական պարագաների մեծ խմբականակով։ Բժշկական սարքավորումներով զինվորին անհրաժեշտ առաջին բուժօգնության պարագաներով բեռնված մեքենաները շարժվում են դեպի զինված ուժերի դեղաբազայի պահեստներ։ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների հերթական նվիրատվությունն է բանակին։ Բոլորս ուզում ենք գանգնել մեր տղեկի կողքին։ Այս աբրանքը, որ այսօր եկել է, աշխարհի ամենալավ, ամենաբարձր որակի բոլոր լավ բանակներից հենց նույն օգտագործված սարքավորումներն են, որոնք բերում ենք, ներկայացնում ենք մեր հայ զինվորին, որ իսկապես ֆիզիկապես ամեն մեկի հետ կանգնածն ենք։ Հայրենիքից հեռու, բայց հայրենի հողի կանչով միշտ կանգնած հարազատ ժողովրդի ու հայ զինվորի թիկունքին։ Նվիրատվության կազմակերպիչները վստահ են, նախաձեռնությունը շարունակական է լինելու, քանի որ թե Հայաստանում, թե Սփյուռքում բանակը բոլորինն է ու համայն հայության հպարտությունը։ Ուստի բանակին աջակցելն էլ յուրաքանչյուր հայի սրբազան պարտքն է։ Եթե զգում ես, որ դու կարող ես օգնել, դու պետք է ինքդ առաջարկես քո օգնությունդ։ Երբեք պետք չի սպասել, սա մեր երեխաներն են սահմանում։ Դա մեր պարտքն է յուրաքանչյուրիս եւ մենք ոչ շնորհակալություն ենք ուզում եւ ինձ թվում է, որ հայտնում ենք իրենք էլ այդ շնորհակալությանը չեն սպասում։ Բարեգործական նախաձեռնության գործում իր մեծ ներդրումն ունի նաեւ ամերիկահայ բժիշկ Կոլումբիայի համալսարանի օրթոպեդիկ վիրաբույժ Ջոն Ներսիսյանը, ով մեկ անգամ չէ որ աջակցություն է ցուցաբերել բանակի ռազմաբժշկական ծառայությանը։ Հատկացվել է անհատական բուժօգնության միջոցներ, որոնք բաժանվելու են մարտական հերթապահություն կրող զինվորներին։ Նաև երկու տեսակի սանիտարական պայուսակ, փոքր եւ մեծ, որոնք ըստ փուլ առ փուլ հատկացվելու են դասակի օղակից մինչև գնդային բուժ ծառայություն։
Ինչպես նաև պրոֆեսոր Ջոն Ներսիսյանի կողմից հատկացվել է օրթոպեդիկ վնասվածքաբանական գործիքների լրակազմ, որոնք հատկացվելու են բոլոր մասնագիտացված եւ որակավորված բուժօգնության փուլերին, տվյալ դեպքում հոսպիտալներին։ Ռազմաբժշկական վարչության պետի տեղակալը իր երախտիկի խոսքն է ուղում նվիրատվության կազմակերպիչներին եւ ընդգծում. Բանակի բուժ ծառայությունը օրեցօր կատարելագործվում է եւ տեխնիկապես վերազինվում, ինչը նաեւ սփյուռքահայության օժանդակության արդյունքն է։ Հովանես Պարաշյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Ինչով է առանձնահատուկ խաղաղապահի ծառայությունը եւ պաշտպանության նախարարության խաղաղապահ բրիգադի հրաձգային գումարտակի հրամանատարի տեղակալ մայոր Հովիկ Միրզոյանն ինչու է ընտրել խաղաղապահի մասնագիտություն։ Թեմային անդրադարձել է Նաիրա Համբարձումյանը։ Տարածված կարծիքի համաձայն խաղաղապահ բրիգադի զինծառայողները զինվորական էլիտայի մի մասն են կազմում։ Որքանով է դա համապատասխանում իրականությանը, ինչու ընտրել խաղաղապահի մասնագիտություն, ինչով է առանձնահատուկ խաղաղապահի ծառայությունը, այս հարցերի պատասխանները փորձեցինք ստանալ խաղաղապահ բրիգադի հրաձգային գումարտակի հրամանատարի տեղակալ մայոր Հովիկ Միրզոյանից։ Ալֆա, ալֆա 1։ Ալֆա 1, ալֆա 1 կապ մեջ են։ Ալֆա 1 բարեկի վրա տեղի ունեցել հարցակում, հիմա փոխանցեմ կոորդինատները։ Մենք գտնվում ենք 84 10 01 15 հարցակման ընթացքում ունեցել եմ մեկ վիրավոր աճ սրունքի վնասվածքով, կանչել եմ կազևակ եւ սպասում ենք հետագա հրամանին։ Ալֆա 1-ը փոխեցի, մեկ վիրավոր է։ Ուրեմն մնացեք տեղում, կոորդինատները արդեն մեզ մոտ ֆիքսված են, ձեզ կուղարկենք մեդեվակ։ Անտոնոցի դավաթա։ Կապի վերջ։ Ամերիկյան գերավես մեկը լավ բնորոշում տվեց զինծառայողին, որ խաղապահարակելություն դա զինվորի համար չէ, բայց միայն զինվորը կարող է կատարել։ Խաղապահի բնորոշ հատկությունից մեկը նաև, որ ոչ թե մենք ինչ-որ մեկից ենք պաշտպանում, այլ մենք ելնելով որպես խաղապահ ուժ հակամարտող տարածքում երկու հակամարտող խմբավորումի մեջ հանդիսանում ենք որպես ասած բուֆերային գոտի։ Փորձում ենք ցանկացած ժամանակ իրավիճակը մերնել, չթողնել որպեսզի զարգացումները ապրեն, քանի որ զարգացումը ստու արդեն դառնում են կոնֆլիկտային իրավիճակներ, մենք հենց այս դրաման ենք այնտեղ։ Շարժման ուղղությունը Երկու հազար թվականից սովորել եմ Իտալիա ռազմական ակադեմիայում, ավարտել եմ որպես մոտորաձիկ, 2007 թվականից նշանակվել եմ խաղապահ բրիգադում, այն ժամանակ խաղապահ գումարտակ էր, որպես դասակիր անհատար, այնուհետև եղել եմ վաշտի անհատար տեղակալ, վաշտի անհատար, նա զբաղեցնում գումարտակի անհատարի տեղակալի պաշտոն։ Իտալիայում կրթական համակարգը առանձնանում է նրան, որ նախ առաջինը մեզ համար ամբողջությամբ նոր էր ամեն ինչ, սկսած լեզվից, ամբողջ կրթական համակարգում տարբեր առարկաներ էին, որոնք որ եւ քաղաքացիական եւ զինվորական մասնագիտություն էին տալիս, ասենք էս տալիս էին մեծ լայնամասշտաբ ինֆորմացիա ամեն ինչի վերաբերյալ։ Մայոր Միրզոյանը ընդգրկված է եղել Կոսովոյում, Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլում, ինչպես նաև Մազարի Շարիֆ քաղաքին գից Մայք Սփեն բազայում տեղակայված ռազմական զինավաններում իրականացվող խաղապահ գործունեությանը։ Ցանկացած բա որտեղ որ պետությունը համարվում է կրիզիսային իրավիճակում, այդ պետությունում ցանկացած վարկան կարող ինչ-որ պատվիրավտանգ բան տեղ ունենա, որը ոչ մեկը չի կարող կանխատեսել։ Եթե մեր զինծառայողները գիշեր ու զոր անառիկ են պահում հայրենիքի սահմանները, ապա հայկական խաղաղապահ ուժերը ամրապնդում են միջազգային խաղաղությունը։ Խաղաղապահ պետք է ունենա այն հատկանիշները, որոնցով սովորական զինծառայողը, որը կատարում է միայն զինվորական հրամաններ, զինվորական բնակավարում կատարում է պարտականություններն ու իրավունքները, որը ունի, նաև պետք է ոշտված լինի նախ առաջինը մարկային հատկությամբ, շփվելու ունակությամբ։ Եթե զինծառայողը չի շփվում տեղի բնակչության հետ կամ չի շփվում մյուս ազգերի հետ, որոնք որ ներկայացնում են բազմազգ պետության ներկայացուցիչները որպես այդպիսին, ամբողջ առաքելությունը դառնում է զրո, որովհետև եթե չես շփվում, բնականաբար դու արդեն դառնում ես որպես կտրված, լքված կամ քո վրա ուշադրություն չդարձնելու ոչ մի ենթակա անձ։ Ինքսինքան դա առաջին հստ բանն է, որ պետք է կարողանա շփվել։
Հովիկ Միրզոյանը երկու զավակների հայր է։ Հանրապետությունից բացակայության ընթացքում ընտանիքի հոգսերը մնում են կնոջ ուսերին։ Ամեն անգամ, երբ որ երկրից բացակայում, դա կլինի երկար ժամանակով, թե կարճ, միշտ որպես հայր լինելով, որպես ընտանիքի հայր լինելով, ամուսին լինելով շատ դժվար է։ Որտեղ ամեն անգամ ինչ որ մտածում կա, որ քո բացակայության ժամանակ ինչ որ մի բան այն չի լինի, ինչ որ մի բան պակաս կլինի քո ընտանիքում, ու դու միշտ մտքերով քո ընտանիքի հետ ես, անկախ դու ֆիզիկապես որտեղ ես գտնվում, մտքերով միշտ քո ընտանիքի հետ ես։ Եվ այնուամենայնիվ, ինչու ընտրել խաղաղապահի մասնագիտություն։ Ես միշտ, երբ որ նոր զինվոր է գալիս, ես մոտ կամ քաղաքացիական ինչ որ մեկից հարցնում եմ, ինչպես անեն, որպեսզի դառնան խաղաղապահ, նախ խաղաղապահ դառնալը դա ինչ որ ցուցանիշ չի։ Առաջնայած պետք է նախ պատրաստ լինես դրան, որպեսզի ծառայությունը բոլորի ամբողջ ծանրությամբ ընկնելու է քո սրին։ Անկախ նրանից, որ զինվաճույճերը տալիս են արդեն պարտականությունները եւ իրավունքները որպես զինծառայողի, դրան գումարվում են նաեւ այն պարտականությունները իրավունքները, ինչ որ դու կկրես նաեւ դրսում, որ դրանց դու պետք է պատասխանես, որովհետեւ այս ստորաբաժում հենց յուրահատկությունները անում է կայանում, որ բացի զինվաճույճերի մաս կազմելով, ինքը նաեւ կազմում է քիչ թե շատ միջազգային ստորաբաժանումների մի մաս, որովհետեւ մենք միշտ առաքելությունական ասում ենք ինչ որ մի ստորաբաժանման հետ։ Նաերը Համբարձումյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուժ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Ուսանողական կառույցներն ակտիվորեն համագործակցում են ազգային բանակի զորամասերի հետ։ Համագործակցություն, որն արտահայտվում է փոխադարձ այցելությունների, աշխատանքային հանդիպումների ու մշակութային միջոցառումների տեսքով։ Այդպիսի կառույցներից է նաև Երևանի պետական համալսարանի Վարդանանք ռազմահինասիրական դաստիարակության ակումբը, որը նոյեմբերի 28-ին նշեց կազմավորման 20-ամյակը։ Խորհրդանշական տարբերանշանով ու շարֆով Վարդանանք Բարբերաթերթի հոբելյանական համարներով ու բացառիկ հոդվածներով երիտասարդ խմբագիրը ներկայացնում է առիթն ու բովանդակությունը։ Ներառել ենք ոչ միայն շնորհավորանքներ, այլև ակումբի գործունեությունը ներկայացնող մի շարք նյութեր։ Երևանի պետական համալսարանի ուսանողներն ու դասախոսները, շրջանավարտներն ու հյուրերը հավաքվել են տոնելու Վարդանանք ակումբի կազմավորման 20-ամյակը։ Ուղիղ 20 տարի Վարդանանքը միավորում է, ընդունում ու ճանապարհում համալսարանականներին, ազատամարտիկներին ու նրանց ընտանիքի անդամներին։ Վարդանանքը կամուրջ է Արցախյան ազատամարտի ու նոր սերնդի միջև։ Մեր ազատամարտիկ ուսանողների ընտանիքի անդամները, հայրերը, մայրերը, քույրերը, եղբայրները, զավակները իսկապես ընդգրկված էին այս համահամասարանական այս գործընթացներում, միջնախաձեռնություններում եւ իրենց ներկայությամբ, իրենց մասնակցությամբ իսկապես նպաստում են, որ մեր հերոսների օրինակով մենք կարողանանք ստերակենք մեր ներկա ուսանողությանը։ Հիմնադիրներն այսօր հիշում են վերապրում, թե ինչպես ծնվեց ակումբը, ինչ խնդիր դրեց իր առաջ ու ինչպես իրականացրեց ծրագրերը, բաց դասերից մինչև ուխտագնացություններ հայրենասիրական ոգով ու հայոց պատմությունը թերթելով։ Այն մարդիկ, ովքեր մեր կողքին են, ամեն ինչ անում են, որ այս երիտասարդները իրոք հասկանան, ինչ ասել է սերը առհայրենիք, ինչ ասել է Նեբիրում։ Ակումբն այս տարիների ընթացքում համալսարան բերեց համալսարանական ազատամարտիկների ծնողներին, հավերժացնելով նրանց որդիների անուններն ու սխրանքները, նրանց անվան բացելով լսարաններ ու խորացնելով բանակ հասարակություն կապը։ Վարդանանք շատ մեծ արժենք է իր մեջ պահոնակում, եւ Վարդանանքի գործունեությունը գնահատելու համար կարելի է օգտագործել մեկ բառ՝ նվիրվածություն։
Նույնացում սեփական առաքելությանը, նույնացում սեփական գործին։ Ավագ ու կրտսեր վարդանանքցիները բեմից ու ամբիոնից պատմեցին իրենց գործունեության ու նաև ծրագրերի մասին։ Առաջիկայում նույնպես շարունակելու են ակտիվորեն գործակցել զոհված ազատամարտիկների ընտանիքների, զորամասերի ու մերօրյա հերոսների հետ, հիմքում ունենալով գլխավորը՝ նվիրումը հայրենիքին ու հայ զինվորին։ Դավիթ Դավթյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Եթերում Զինուշ հեռուստացրագրի շաբաթօրյա թողարկումն էր։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Բանակային կյանքի լրահոսին կարող եք հետևել նաև Պաշտպանության նախարարության կայքերում։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։